Արդեն մի քանի օր է, ինչ Հայաստանում ընթանում է նախընտրական քարոզարշավը։ Խորհրդարանական ընտրություններին մասնակցող 26 քաղաքական ուժերը հանրությանը ներկայացնելու են իրենց նախընտրական ծրագրերը։ Հայաստանի մարզերում քարոզարշավ է սկսել նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Սպիտակի բնակիչների հետ հանդիպան ժամանակ վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը ներողություն է խնդրել ամբողջ հայ ժողովրդից իր և իր թիմի թերացումների, բաստողումների, ծախողումների համար և նշել, որ նախատեսում են հաջորդ տարիներին տնտեսական աճ ապահովել, աղքատության մակարդակը կրկնակի նվազեցնել, գործազրկության մակարդակը իջեցնել և թոշակը հասցնել մակարդակի, որ մարդը կարողանա ապրել։ Դիմելով սպիտակցիներին Փաշինյանն ասել է, որի հետ բերել և քաղաքացիներին դատին է հանձնել Հայաստանի բոլոր ժամանակների ղեկավարներին։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ այո ժողովուրդը հիմա պիտի դատի նախորդ 30 տարիների պատմությունը, պիտի գնահատական տա նախորդ 30 տարիների բոլոր ղեկավարներին, և սա առաջին դեպքն է, երբ որ բոլոր ղեկավարները ըստ էության առանձին քաղաքական ուժերով մասնակցում են ընտրություններին։ Մինչ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ ելույթ է ունենում Հայաստանի մարզերի բնակիչների առջև, լրատվամիջոցների ներկայացուցիչները հարցում են անցկացնում մարզերում պարզելու, թե ընտրությունների ժամանակ ում կտան իրեն ձայնը քաղաքացիները։ Մարզերի բնակիչները միաձայն ասում են, որ դեմ են նախկին ղեկավարների իշխանության գալուն, և որ Փաշինյանը վաղուց պետք է նրանց պատժեր։ 3 տարի առաջ այնս, որ ինքը ընտրվա վարչապետ, այս մեր ամբողջ ժողովուրդը իրան ընտրեց վարչապետ, իրան հույս տվեցինք, իրան հուսով արեցինք, ինքը մեզ հույս տվեց, որ ամեն ինչ լավ ալինի, բայց ինքը չարեց, այս թավիշը խաղացավ, մինչև այսօր է թավի, այսօր նոր ինքը ասում է, որ ես թավիշը փոխում եք մեդաղյա, չգիտեմ, այնտեղ ուրիշ բաներով։ Պողբաթյա, ավելի լավ, որ Պողբաթյա է։ Մենք մեր բոլորի ցանկությունը այդ է, որ դառնա Պողբաթյա, որ օրենք լինի, որ բոլորը պատժվեն իրանց արածների համար, իրանց թալանածների համար, իրանց այդ ամեն ինչի համար, որ այսօր է ժողովուրդը այս վիճակին է այսօր, դա պատահական չի։ 30-25 տարի, Քուրիկ ջան, մեզ թալանեցին, կերան, լապեցին, թապեցին, իրանց դղյակները սարկեցին, ու ինչ, իտոգում ինչ ստացանք մենք, թշվար մի հատ Հայաստան էսօր, թշվար Հայաստան, մենք աշխատելու ենք, պայքարելու ենք, մեր ամբողջ ժողովուրդը, մեր Թալինի ժողովուրդը կլինի, մեր ամբողջ հայազգը կլինի, պայքարելու ենք, որ այս ամբողջ այդ հին համակարգը հետ չկա, դրանք հետ գալու իրավունք չունեն, չունեն իրանք գալու, իրանք մեր համար մեռած են, հասկացեք, մեռած են, չկան, իրանք չունենք մեկ այդպես մարդիկ, այնտեղ Քոչարյան կլինի, տո Սերժ կլինի, տո ով ուզում ալնի, ես պարզապես ասում եմ, պարզապես խոսով տղա եմ, իրանց վերադարձ չկա։ Շատ ճիշտ է, մի քիչ ուշացումով, բայց շատ շնորհակալ ենք, որ հազիվ սրանց դեմ այդ տեսքով, այդ ձևի պետք է պայքարենք, ուրիշ տարբերակ չկա։ Փաշինյանի կողմնակիցները լրիվ ճշմարիտ մարդիկ են, իսկ են մնացած կողմնակիցները լրիվ կամ փողատերներն են, կամ թալանչիներն են, կամ հարուստներն են, որը իրանց քրտինքով չեն աշխատի այդ ամեն ինչ։ Դրա համար վախենում են, որ այսօր Փաշինյանը թավիշա, իրանց չի կպնի, բայց վերջում քցեց բռնեց, որ ճիշտ է դա, որտեղից դրանց $1,000,000, մի տունը այդքան է, որտեղից, եթե թալան չկա, ես ամբողջ կյանքս աշխատել եմ, $1,000 չեմ կարացել իրա վրա հավաքեմ, իսկ իրանք պալատներ են սարքել, այ իրանք այդ պալատներից են վախենում։ Առաջինը դա է պետք անել, շատ շտապ, շատ արագացված ձևով, որ այս երկիրը մի կերպ խաղաղվի, ժողովուրդը հանգստանա, շունչ քաշի, կարողանա քնի գիշերը, ահա որը, դրանց ներել չի կարելի, ամբողջ երկիրը քաոս են վերածել, դրանց ավելի շուտ պետք է մաքրեին, իրենք իրավունք չունեին դուրս մնալու, որ այսքան բանը սարկեին այս ժողովրդի գլխին։ Նիկոլին, ես եմ։
Նիկոլին մենքը չենք սիրում։ Ինչի՞ չենք սիրում։ Ինքը նա խոսքի տերը չէ։ Ինքը այդ գողերին, թալանցիներին չլիկիդացրավ։ Այդ ուրմա Նիկոլի կարելի չսիրել։ Հարցն անձը չէ։ Իսկ իսկ անձը չէ։ Եթե գիտեմ, եթե մարդը գալիս ասում է թե մինչև քոքը սահոցեմ թե ինչ։ Ya, tehmel yete ka es kukam harç kudam. Ye pedi mer hayeri koke kadres mi çever? Kadres parzu ka hamayla. Ega, vorovete hinke tsak shal oroyga tarap milyar ta te. Antsatsu banerin, hndrutyuneri phok chen tve, phok chen bajne, ov chi bajne. Me karel enk et phoge. Mezi chisht en ere or harimi ses kesatsrar den paye. Nikolega mek chim ashkenes basav. Միանշանակ վաղուց պիտի դա արվեր, որովհետև ճիշտ է ժողովրդավարությունը արեց թավի շարեց, բայց շատ շատերը չհասկացան նրա մեծահոգությունը ու իրականում շարունակեցին այն առաքելությամբ ու այն մեթոդներով աշխատել, որոնք իրենք իրենց նախկիններից որթագրել էին ու հիմա կարծում եմ, եթե մենք տանք այդ ողբատե մանդատը, այս անգամ մենք հուսախաբ չենք լինի։ Կադրեր կան, որոնք նրանք մեր տված հարկերով վարձատրվում են, բայց արդյունքում ոչինչ չեն անում, հանրօգուտ ոչինչ չեն անում, պետության համար ոչինչ չեն անում, շարունակում են աշխատել այն սկզբունքներով, որով աշխատել են, չգիտեմ, 2018-ը մինչ հեղափոխություն։ Ես որպես մայր, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուզում եմ անպայման մենակ խաղաղություն լինի։ 30 տարի նախկին իշխանությունների Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչների ագրեսիվ քաղաքականության զոհը դարձած Հայաստանի քաղաքացիների միակ ցանկությունը այսօր խաղությունն է, որովհետև լավ են գիտակցում, որ նրանց կրկին իշխանության գալուց հետո ոչինչի փոխվի իրենց կյանքում, ընդհակառակը իրենք կապրեն ավելի նվաստացած ու վատ պայմաններում, երկիրն էլ կհասցվի վերջնական կործանման։